Հալե բահայրու ոչ թե մեծամասնությունը, այլ անխդիր փոլորը մեծ եղերնին արևմտահայաստանեն բռնակախտած ձերու սերունդներն են։ Անոնք ագանադեսի հարազատությամբ կհիշեն իրենց դադիկներուն ու բաբիկներուն վկայությունները։ Ապրիլ ամսուն Հալե բահայ զանազան միություններու գոմե Հալեբի մեջ դասնյակներով ծերնակներ կգազմագերպին։ Ոգեգոչումներ, հուշահանդեսներ, ճահերտներ, արյանդուչություն, զագամադույց եւ թեր այլ ծրագիրներ։ Ժողովրդային ճահերտը այս միջոցառումներու շարքին ամենեն աստեցիկները մեկն է։ 107 տարիների հետ, երբ որ Սուրյայի պատերազմը եղավ եւ մայր քաղուտը ձանը հարվածները ստացավ նույն թշնամի են, բայց մեր երդասարտներուն սիրույն աս քաղուտը շարունակեց իր քոյությունը եւ վստահենք, որ դիշարունակե մեր բայկարը լա Սուրյո մեջ, լա հայրենիքի մեջ, լա Արցախի մեջ, բոլոր ճանկը պիտի գտափի աս երդասարտչուն իր նպատակին հասնելու։ Ճայրտի մասնակցող Հալե բայությունը Արամ Մանուկյան ժողովրդային դունեն քալեց մինչեւ ասկային քերեզմանադուն։ Մինչև այն ադեմ, որ գա անարդարություն, գնշանակ է գա շարնակվող բայքար։ Մեր երդասարդներուն խրադը և թելատրանքը այն է, մեր տրոշը և մեր ճահը գարենան բարգեշտությամբ նաև պոխանցել մինչև արդարության իրականացումը։ Հայ երեք համայնքաբեդերը, Հայաստանի Հանրապետության Հալեբի հյուպատոսը, ասկային երեք կազմակերպություններ ու ներկայացուցիչները, Սուրյո խորհրդարանի երեսփոխանը, ասկային մարմիններ ու միություններ ու ներկայացուցիչները ճահերթը կարաշնորթեին։ Պահանջադիր սերունդը պիտի մնա իր ուխտին վրան, պահանջադիրենք մինչև վերջ, մինչև որ հասնենք մեր իդեալին, մեր ուխտին, ազատ անկախ Միացյալ Հայաստանին։ Մասնակցողներու խիտ շարքերը ասկային քերեզմանադուն հասնել է, իդ միջոցառումը կազմակերպող Սուրյո երդասարտական միությունը ներկայացուց գեղարվեստական հայտակիր։ Մեր առօրյային անբաժան մասնիկ է ցեղասպանության հետևանքները, կգրենք մեր մարմնին վրա եւ անկան ադեմ որ կգրենք այդ մեկը, չեն կրնար Թաթվիլ պահանջադիրը լալի, բայց պետք է գիտնանք, որ մեր միան ապրիլ ամիսը չէ, ցեղասպանության հանդեպ անարդարության նկատմամբ պահանջադիրությունը մեր ամենօրյա կենցաղին մաս կգազմի։ Պերյո Հայոց թեմի առաջնորդը իր խոսքի մեջ հույս ներշնչեց եւ հաստատեց հայ ժողովրդի պահանջադիրական ուխտը։ Այսօր ավասիկ մեր հավաքական ներկայությունը այստեղ հարության պատկանման է ուված թուրք ժողովրդին, որ հագարակ իր բոլոր գոտորածներուն հայը, Հայաստանը, Արցախը, Սուրյան, Սփյուռքը ավասիկ այսօր գմնա կենդանի։ Հուզիչ էր 1915-ի արևմտահայ մտավորական համարյա բոլոր նահատակներու նկարներու ցուցադրումը գերեզմանադան մեջ։ Միջհամայնքային հանդիսությունը այս տարի համացայն հերթին հայ կաթողիկի համայնքի կողմէ կազմակերպեցավ։ Օրվան Փանախոս Սարգիս Բրունսուզյան իր խոսքի մեջ նշեց, որ հայոց ցեղասպանությունը միան ցեղային բնաճնչումի նպատակ չէր հետապնդեր, այլ դնդեսական եւ մշակութային։ Հայերուն ցերկերու մեջ կգետրոնանան Օսմանի ամբետության ներքին արևտրի 60 արհայուրը, արտաքին արևտրի 40 արհայուրը։ 6 հայկական իրավիճակ ու արտինապետության արևտրի ջյուղերու եւ զանազան արհեստներու 69 արհայուրը մինչեւ 86 արհայուրը հայոց ցերկերու մեջ ներ։ Հանդիսության գեղարվեստական հայտակիրը ընդգրկեց համայնքի Ալեմշահ երճախումբի ելույթը, երգ, ասմունք եւ նվագ։ Ցերնար կգազմագերպող հայ կաթողիկի համայնքի համայնքապետ Դերբեդրոս արքեպիսկոպոս Միրիատյան իր խոսքի մեջ ընդգծեց, որ ժողովուրդը, որ գմորնա իր անցյալը, ապակա չունի, ժողովուրդը, որ չի հիշեր իր պատմությունը, դատաբարդված է ցուրումի, եւ որ չի հիշեր իր նահատակները, արժանի չէ ապրելու։ Մենք որպես հայ ժողովուրդ գաբրի ուտագավի պիտի ապրինք, որովհետեւ դիշենք մեր անցյալը, իր մութ եւ լուսավոր էջերով, Թուրքին ոչնչացությունը եւ ցեղասպանությունը գմնա մինչեւ այսօր անպատիժ։ Պիտի հիշեցնենք ու պիտի պահանջենք։ Հանդիսությունը փակվեցավ երեք համայնքաբեդերու աղոթքով։ Մարիա Կապրիելյան, Բերջ Բողիկյան, Լուրեր, Հալեբ։